Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ, Armen Press լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ Արթուր Մարտիրոսյանին։ Բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Այսօր պարոն Մարտիրոսյանը կներկայացնի 2020 թվականների կատարված աշխատանքները, ինչպես նաև կանդրադառնա 2021 թվականի անելիքներին, զարգացման և երիտասարդական ծրագրերի, Սփյուռքի կրթական նախագծերի, միջազգային երկկողմ և բազմակողմ համագործակցության համատեքստում։ Հոտրեն պարոն Մարտիրոսյան, դուք ներկայացրեք, հետո հարցերով կշարունակենք։ Շնորհակալություն ինձ հյուրընկալելու համար ձեզ մոտ։ Սա իսկապես իմ առաջին ասուլիսն է ձևաչափով, և ես շատ ուրախ եմ, որ դա հենց տեղի ունենում Armen Press-ում։ Կուզեի նշել, որ իսկապես 2020-ը շատ յուրահատուկ տարի էր։ Մենք փորձում էինք մի կողմից շարժվել զարգացման, բարեփոխումների տրամաբանությամբ, մյուս կողմից իհարկե կար համավարակը, որպես գլոբալ համաշխարհային ճգնաժամ փորձում էինք դիմագրավել դրան, և իհարկե պատերազմը որպես արհավիրք, որը իհարկե, որի և այս երկու հանգամանքներով պայմանավորված, իհարկե շատ ծրագրեր կամ չեղարկվել են, կամ հետաձգվել են արդեն այս տարի, որ պլանավորում ենք անել։ Ես կուզենայի ընդգծել, որ իսկապես լայնածավալ աշխատանք է տարվել տարբեր ուղություններով։ Ես չգիտեմ, որքանով է մեր հանրությունը տեղյակ, բայց կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունում ես պատասխանատու եմ զարգացման ծրագրերի համար, ռազմավարական ծրագրերի մշակման համար, տարբեր մակարդակի երկում, բազմակում և ոչ միայն, հա, այսինքն քաղաքացիական հասարակության մեջ նաև ակտիվ զարգացման գործընկերների հետ հարաբերությունը համար տարբեր ռեսուրսներ, նաև ոչ պետական, միջազգային կրթության և մեր նախարարության համակարգման ներքո գտնվող ոլորտներում բարեփոխմանը ուղղորդելու համար, և այս առումով ուրախ եմ ասել, որ տարբեր ուղություններով տարբեր աշխատանքներ են տարվել։ Մի քանի բան կուզեի, որպես այսպես ասած շատ կարևոր ձեռքբերումներ կամ այսպես ասեմ հաջողություններ ընդգծել, նախ թույլ տվեք ասել, որ համավարակը երբ որ եղավ, մենք որպես ԿԳՄՍ նախարարություն նախաձեռնեցին կրթական զարգացման գործընկերների համակարգման խորհուրդներ, նիստեր, որի ժամանակ համադրեցինք այդ ռեսուրսները, խոսքը վերաբերում է ինչպես սոցիալապես անապով խմբերին, պլանշետների, կապի միջոցների տրամադրման, այնպես և հեռաուսուցման կրթական պաշարների ռեսուրսների համադրման, և կոնկրետ մեր կտակի կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոն վերազինում, որպեսի իրենք կարողանան ավելի մեծ թվով շահառուների սպասարկել, և դա եղավ, ասենք, ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի, Փրկեք երեխաների, Save the Children, Եվրոմիության, UNHCR-ի փախստականների և այլ գործընկերների հետ համագործակցության շնորհիվ։ Նաև որպես Սփյուռքի, հա, մեր մասով Սփյուռքի պատասխանատու, մենք հեշտացրինք կարգը աշխատելով ԱԳՆ-ի և տարբեր դեսպանատների միջոցով, հատկապես Վրաստանում Հայաստանի դեսպանատան, օտարերկրյա և սփյուռքահայ քաղաքացիների մուտքը Հայաստան, որպեսզի իրենք առաջինը մասնակցեն միասնական ընդունելության քննություններին, և նաև օտարերկրացիների և սփյուռքահայերի համար նախատեսված, հա, արդեն այդ փուլով քննություններին։ Կուզեինք գծել, որ անցյալ տարի մենք կարողացանք անդամակցել GPE-ին, Global Partnership for Education, կամ կրթության միջազգային գործընկերությանը, ԿՏԽ-ին, և դրա շնորհիվ մենք ստացանք իրենց ծրագրի առաջի փուլի համար գումար, 500,000-ից մի փոքր ավել գումար, դրա մասին առանձին հաղորդագրություն է գնացել, որով այս տարի լայնածավալ հետազոտություններ են իրականացվելու միջազգային և տեղական փորձագետների մասնակցությամբ հանրակրթության մեջ մասնավորապես, և սա շատ կարևոր է, և դրանով կհարստացվի մեր կրթության ռազմավարությունը, որի աշխատանքները ընթանում են։ Մյուս կողմից ինքը շատ լավ հնարավորություն է Հայաստանում կրթական բարեփոխումների շուրջ սոցիալական երկխոսությունը ինստիտուցիոնալ հիմքերի վրա դնելու համար, քանի որ դա նաև GP-ին անդամակցության պահանջ էր։ Մենք ձևավորել ենք կրթության հարցերով տեղական գործընկերության խումբ, LHG
LEG, Local Education Group, որի մեջ ներգրավել ենք ինչպես մասնավոր ոլորտի ներկայացներ, այնպես եւ ուսուցչական համայնքի, կրթական հիմնախնդիրներով զբաղվող քաղաքացիական հասարակության կառույցների, մեր նախարարության այլ գործընկեր գերատեսչությունների պետական, ինչպես նաեւ միջազգային կազմակերպությունների ներկայացներ, եւ այդ խումբը շարունակաբար հավաքվելու է եւ միասին մենք որոշելու ենք, որոնք են կրթական բարեփոխումների, հա, կարևոր ուղղությունները եւ որ ուղղությամբ պետք է ռեսուրսները ուղղորդվեն։ Դրանով մի փոքր անցում կատարեցի այս տարվա ծրագրերին, քանի որ այդ ամբողջ աշխատանքները արվելու են այս տարի եւ դա պետությունը չի անելու, այսինքն այնտեղ կա, այսպես ասած, grant agent կամ ով դրամաշնորհային գործակալ, որը ՄԱԿ-ի մանկական հիմնադրամն է ընտրվել, եւ կա coordinating agency կամ համակարգող գործակալություն, իդեմս Ասիական զարգացման բանկի, որը եւս ընտրվել է այդ խորհրդի կողմից, եւ մենք իրենց հետ աշխատելու ենք այս ուղղությամբ։ Այսինքն այս տարի մենք ունենանք ավելի շարունակական եւ ավելի ինստիտուցիոնալ երկխոսություն կրթական բարեփոխումների շուրջ, որ կարծում եմ խիստ արդիական է։ Եվ թեմայի շեղվելով կուզեի նշել, որ այս տարի մենք նաեւ իհարկե կրթության ռազմավարության վերանայումները պետք է անենք, որը գիտեք շարունակական գործընթաց է, պայմանավորված, եւ պետք է հաշվի առնենք համավարակի եւ պատերազմի իրողությունները այդ վերանայումների մեջ։ Մենք արդեն իսկ համավարակը, երբ որ եղավ, մենք օրինակ ավելի մեծ շեշտադրում արեցինք հեռահոսությանը, կրթության իրավունքի իրացման, կրթության շարունակականության ապահովման հեռանկարներով, եւ իհարկե պետք է հաշվի առնենք պատերազմի, այսպես ասած, քաղած դասերը վերանայելու, հա, այն բացերը կամ ավելի հասցեական եւ գետային նաեւ նպատակադրումներ դնելու, արտացոլելու կրթության ռազմավարության մեջ առհասարակ։ Իսկ կան արդեն նախանշված ուղղություններ, որ ռազմավարությունը վերանայելու դեպքում ինչ եք շեշտադրելու։ Միգուցե օրինակ, չգիտեմ, ռազմագիտություն առարկան այլ ձևով է փորձվելու մատուցվել, միգուցե այլ ծրագրեր եք նախատեսում, օրինակ հեռավար ուսուցումը, որպեսզի լինի ավելի ընդգրկուն։ Դե հիմա հենց այդ փուլում ենք մենք, երբ որ փորձում ենք այն նախագիծը, որ անցյալ տարի նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին մենք մշակել էինք, եւ եթե չլիներ պատերազմը, պետք է ներկայացնենք հանրային լայն քննարկման, հա, հիմա մենք դա փորձում ենք վերանայել մեր ներքին ուժերով, որից հետո իհարկե ունենալու ենք շատ լայն հանրային մասնակցության գործընթաց։ Այսինքն մենակ չենք բավարարվելու այդ իդրաֆտի մեջ դնելով եւ ինչ որ բաներ ունենալով, հա, ժողովրդից ինպուտ, այլ նաև ունենալու ենք լայնակում տարբեր ձևաչափերով մասնագիտական շրջանակների, կրթական տարբեր աշխարհների, հա, շահառուների հետ հասարակական հանդիպումներ, եւ իհարկե նաև միջազգային գործընկերների հետ հանդիպումներ, որոնցից ակնկալում ենք նաև հավելյալ ռեսուրսներ պետական բյուջեից բացի, հա, կրթության ռազմավարության իրականացման համար առաջիկա 5 տարիներին։ Այսինքն այդ վերանայումները անպայման լինելու են։ Ահա, ես շարունակեմ, հա, ուզում էի նաև նշել, որ անցյալ տարի մենք նախաձեռնեցինք եւ համապատասխան համաձայնագիրը ստորագրվեց Ստարմուս միջազգային փառատոնը, Ստարմուս 6-րդը Հայաստանում անելու համար, դա լինելու է 2021 թվականի սեպտեմբերի 6-ից 11-ը, իսկապես ինքը Ստարմուսը ինքը գիտության եւ արվեստի փառատոն է, ինքը իհարկե մեզ նման փոքր երկրի համար մեծ պատիվ է հյուրընկալել այդ փառատոնը, որը հիմնադիրը Իսպանիայում բնակվող մեր հայրենակից, հա, աշխարհահռչակ աստղաֆիզիկոս եւ նաեւ երաշտագետ Գարիկ Իսրայելյանն է, բայց եւ իհարկե մեր նման փոքրիկ երկրի համար դա կարող է ունենալ նաեւ տնտեսական էֆեկտ, որովհետեւ ակնկալվում է շատ մեծ անունների գիտության եւ արվեստի մեջ այցելություն Հայաստան, որոնց անունները թույլ տվեք հիմա չնշել, որովհետեւ դա հստակեցման փուլում է, եւ միջև Երևանում եւ Հայաստանում այդ փառատոնի անցկացումը լինելու են, այսպես ասած, պրոմո իվենտներ, միջոցառումներ աշխարհի տարբեր մեգապոլիսներում, հա, եվրոպական, չգիտեմ, Մոսկվայում, նաեւ ենթադրում են Աբու Դաբիում, Սինգապուրում եւ այլն, հիմա այդ ցանկը եւս հստակեցվում է, բայց ուզում եի ասել, որ մեզ համար, որպես կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարություն, ինքը շատ կարեւոր է նաեւ այն առումով, որ երիտասարդների, երեխաների շրջանում մեծացնի հետաքրքրությունը
մեր գիտության նկատմամբ, որովհետև մենք բոլորս ուզում ենք գնանք դեպի տեխնոլոգիական կրթություն, ուժեղացնենք դա Հայաստանում եւ Հայաստանի ապագան նաեւ այդտեղ է։ Այսինքն եւ դա եւս գիտեք, որ հիմա մենք գտնում ենք լայնածավալ բարեփոխումների մեջ, այդվում նաեւ հանրակրթության մեջ տեխնոլոգիական կրթության, հա, ուժեղացման առումով եւ կա ԵՄՆ հանուն նորարարության ծրագիրը, որը ենթադրում է ինչպես առարկայական չափորոշիչների, հա, վերանայում հանրակրթության մեջ, նաև ենթադրում է Թումո ստեղծարար, այդ կոչվում է ԵՄՆ Թումո ստեղծարար կոնվերգացիոն կենտրոնի ստեղծում, որը նորից ուղղված է տեխնոլոգիական կրթության ուժեղացմանը։ Իսկ իհարկե հարցը միայն տեխնոլոգիական կրթությունը չի, առհասարակ չափորոշիչները գտնվում են վերանայման փուլում բոլոր առումներով, հա, բայց այս շեշտադրումը մենք պահպանում ենք եւ սա այս առնոսը գալիս է եւս լրացնելու, ծառայելու այդ նույն նպատակին։ Իսկ Ստարմուսի հետ կապված մի երկու ճշտում մենք ունենք տվյալներ, թե մոտավորապես որքան թվով հյուրեր ենք ակնկալում, երկրների մասնակցությունը, եթե կարելի է, ինչ աշխարհագրության մասին է խոսքը, եւ ծրագիրը, հայաստանյան ծրագիրը հայտնի, այսինքն Ստարմուսը հայկական շնչով ներկայացնելու առումով ինչ շեշտադրումներ է ունենալու։ Շնորհակալություն, շատ լավ հարց է։ Ինքը իրականում այլ հավասար պայմաններում, եթե չլիներ համավարակը, մենք ակնկալում ենք, չգիտեմ, հազարավոր մարդկանց այցելություններ Հայաստան տարբեր երկրներից, եւ իհարկե իրենք ներկայացնելու են ինչպես գիտական հանրույթը, ներկայացնելու են ինչպես այսպես արվեստը, հա, արվեստի ոլորտը, բայց նաեւ իհարկե շատ սովորական մարդիկ, ովքեր հետաքրքրված փառատոնով կայցել են մեր երկիր եւ կճանաչեն մեր երկիրը, ինքը ենթադրում է տարբեր տիպի մեծ եւ փոքր միջոցառումներ։ Մենք այս պահին իհարկե ծրագիրը դեռ մշակման փուլում է եւ Ստարմուսի կազմ կոմիտեն է դա որոշում, բայց ես ուրախ եմ ասել, որ մենք եւ մեր գործընկեր բարձր տեխնոլոգիաների նախարարությունը մենք միասին պնդում ենք, որ եւ իրենք իհարկե համաձայն են, որ անպայման լինեն նաեւ բացօթյա քննարկումներ, բացօթյա ներկայացումներ եւ այլն, ավելի մասսական զանգվածային միջոցառումներ, որտեղ բոլոր մարդիկ, հա, մեր քաղաքացիները հնարավորություն ունենան դրանց մասնակցելու, որտեղ նախկինում ինքը եղել է, ասենք, չգիտեմ, բուն այդ մեծ միջոցառումը, որ ասենք նախկինում օրինակ իրենք արել են Շվեյցարիայում, Նորվեգիայում եւ Իսպանիայում, եղել է ասենք շատ բարձր տոմսերով եւ այլն, մենք այնպես ենք անելու, որ ինքը լինի շատ մատչելի եւ բացի այդ միջոցառումից ընդգրկի շատ տարբեր բազմաձևաչափ, այսպես ասած, միջոցառումներ լայն հանրության նաև մասնակցության, ոչ միայն մասնագիտական շրջանակների։ Իսկ կենտրոնացված ելնելու Երևանում, թե մարզերել կլինեն միջոցառումներ։ Մենք կփորձենք նաև ընդգրկվածությունը մեծացնել, բայց իհարկե հաշվի առնելով փառատոնի միջազգային բնույթը, ինքը ենթադրում է, որ կլինի Երևանում, որովհետև ակնկալվում է, ասենք, գիտությունների ազգային ակադեմիայի, մեր բուհերի եւ այլնի ակտիվ մասնակցություն եւ ուղղակի լոգիստիկ առումով այդպես ավելի նպատակա հարմար են կարծում։ Իսկ կան նախնական հաշվարկներ մենք փառատոնը Հայաստանում անցկացնելուց հետո ինչ ենք ակնկալում, բացի այն, որ հյուրերի հոսք կունենա, բացի այն, որ հեղինակավոր անձիկ կլինեն, միգուցե հեղինակավոր անձանց նախատեսում ենք համագործակցության ծրագիր ներկայացնել, ինչ ենք ակնկալում, ինչ ենք ստանալու փառատոնից հետո։ Շատ ճիշտ եք, իհարկե շատ դժվար է չափել և արդեն այս փուլում չափել փառատոնից ակնկալվող արդյունքները, բայց դրանք, այո, ընդգրկելու են առաջինը ընդհանուր հետաքրության աճ երեխաների, երիտասարդների շրջանում գիտության նկատմամբ, որը ակներևաբար, հա, ինչ որ տեսանելի փուլում, այսպես ասած, անդրադառնալու է այդ մասնագիտությունների գծով դիմորդների աճի և հա ուսանողների աճի, ինքը նաև ակնկալում է կոնկրետ թվով գիտական հաստատությունների և կրթական հաստատությունների միջև միջազգային համագործակցության կապերի ընդլայնում, և շատ գաղափարներ կծնվեն տեղում հենց մեր գիտնականների, մեր կրթական հանրույթի և միջազգային հյուրերի համագործակցության տեղում, որ դրանք կկայանան։ Այսինքն շատ իսկապես դժվար է դա չափել, բայց իսկ անկեղծորեն մեր ակնկալիքները շատ
շատ մեծ են եւ ես նորից եմ ասում ինքը իր ծավալով այնպեսի մեծ է որ միգուցե տնտեսական էֆեկտ էլ կլինի հա կապված զբոսաշրջության խթանման եւ այլն բայց մեզ համար առաջնահերթ նպատակը իսկապես գիտության արժեվորումն է եւ Ընդդեմ լինելու են շատ հետաքրքիր ծրագրեր, որոնք մենք հա մինչև սեպտեմբեր անպայմանորեն կներկայացնենք ձեզ եւ հանրությանը։ Շատ լավ։ Եվ միջազգային միջոցառումների թեման շարունակելով, ձեր հաղորդագրությունը նշված էր, որ ԱՊՀ երիտասարդության հարցերով խորհրդի նիստը եւ 100 գաղափար ԱՊՀ-ի համար ծրագրի միջազգային փուլը Հայաստանը ստանձնել է, որպեսզի մեր երկրում անցկացվի։ Մի փոքր կմանրամասնեք այդ մասին եւ դրա համատեքստում կապանը 2021-ի երիտասարդական մայրաքաղաք դիտարկելով մենք ինչ ենք նախատեսում անել, ինչ միջոցառումներ ենք ուղղորդելու դեպի կապան։ Շնորհակալություն։ Իսկապես անցյալ տարի տարեվերջին ԱՊՀ երիտասարդական խորհրդի նիստում, որին ես պատիվ ունեի ներկայացնել մեր երկիրը, որոշում կայացած, որ 21 թվականին Հայաստանը կստանձնի ԱՊՀ երիտասարդական խորհրդի նախագահությունը եւ դա սովորաբար այդ նիստը, որ ամենամյա է տեղի է ունենում, այդ նույն ժամանակ տեղի է ունենում նաեւ 100 գաղափար ԱՊՀ-ի համար միջոցառման եզրափակիչ փուլը, հա, այսինքն անդամ երկրները ԱՊՀ երիտասարդական խորհրդի իրենք անում են, ասենք, չգիտեմ, 100 գաղափար Հայաստանի համար, 100 գաղափար Մոլդովայի համար դիցուկ, եւ եզրափակիչ փուլը ամփոփվում է տարեվերջին։ Մենք դա անելու ենք Հայաստանում եւ մեր պլանավորման մեջ է, որ այդ երկու միջոցառումը մենք անենք Կապանում, Սյունիքի մարզկենտրոնում, եւ արդեն իսկ ունենք պայմանավորվածություն Կապանի քաղաքապետանի մեր գործընկերների հետ, եւ ես շատ ուրախ եմ այդ մասին ասել, որովհետեւ Կապանը 2019-ին ընտրվել էր Հայաստանի երիտասարդության մայրաքաղաք եւ քանի որ 2020-ը դա համավարակով պայմանավորված միջոցառումները չեղան, մենք 21 թվականին Կապանը շարունակում է մնալ երիտասարդական մայրաքաղաք, առիթից օգտվելով ուզում եմ ասել, որ այնտեղ մայրաքաղաքը լինելուց բացի տվյալ, հա, այդ ծրագրով, հա, որպես բյուջեի տող նախատեսված միջոցառումներից, մենք նախատեսում ենք նաեւ տարբեր այլ միջոցառումներ անել այնտեղ, ինչպես օրինակ մենք կփորձենք նույն կամավորության օրը այնտեղ նշել երիտասարդ աշխատողների վերապատրաստումները այնտեղ կազմակերպել, եւ առհասարակ շատ-շատ բան մենք պատրաստում ենք ուղղորդել Սյունիք, առիթից օգտվելով էլ ես մեր միջազգային գործընկերներին եւ երիտասարդական կառույցներին կոչ եմ անում, որ իրենք եւս իրենց ծրագրերը պլանավորելիս այս տարվա համար առանձնատուկ ուշադրություն դարձնեն Կապանին, որովհետև շատ կարևոր է, իհարկե ամբողջ Հայաստանով մեկ կարևոր է, բայց շատ կարևոր է, որ հատկապես երիտասարդական մայրաքաղաքի երիտասարդները զգան, որ այդ տարին իրենց համար առանձնահատուկ է։ Իսկ քանի որ միջազգային միջոցառումներ ենք նախատեսում ուղղորդել դեպի Կապան, նախնական ուսումնասիրություն կա, օրինակ, չգիտեմ, ենթակառուցվածքների առումով մինչ այդ ինչ անելիք ունենք, միգուցե հյուրատների, հյուրանոցների, ճանապարհների բարեկարգման, ինչ կա անելու։ Ես իրենց հետ, որ հանդիպումների ժամանակ այդ նախնական որ ունեցել ենք, Կապանում կարծես թե այդ առումով խնդիրներ չպետք է ունենանք, եւ հյուրանոցային ֆոնդը եւ սրահների հագեցվածության առումով կարծես թե ամեն ինչ լավ է, եւ իրենք կարող են հյուրընկալել հարյուրավոր հյուրեր միաժամանակ եւ նման, հա, մեծ տարողության միջոցառումներ կազմակերպել։ Կարծում եմ պետք է որ խնդիր չլինի, եւ տարբեր բաներ իսկապես այդտեղ շատ հագեցած է, մենք կփորձենք ոչ թե մենակ ունենալ այդ մի քանի միջոցառումը, այլ անգլերեն ասած այդ year round, հա, ամբողջ տարին մեկ իրենք զգան այդ շունչը եւ կզգան, եւ այո։ Եվ քանի որ դուք Սփյուռքի հետ կապված հարցերով եք, չէ՞, նաեւ համակարգում գործընթացները, ինչ կրթական նախագծեր կան նախատեսված այս տարվա համար, եւ այն միջոցառումները կլինի միջազգային թե տեղական, որ նախատեսված են այս տարվա համար Սփյուռքի մեր երիտասարդների ընդգրկվածության հետ կապված, ինչ կարող եք ասել, ինչ ունենք անելու։ Իրականում մենք շատ սերտորեն աշխատում ենք Սփյուռքի հարցերով գլխավոր հանձնակատարի Գրասենյակի հետ, ունենք առանձին միջոցառումներ, որի համար որպես կրթության գիտության մշակութային սպորտի նախարարություն մենք ենք պատասխանատու։ Մասնավորապես ես ուզում եմ այստեղ նշել, որ
մենք անցյալ տարի ամառը կազմակերպեցինք համահայկական կրթական խորհրդաժողով առցանց ձևաչափով, իսկապես սա շատ կարևոր է, որ համավարակը մեզ ինչ-որ դասեր տվեց այն իմաստով, որ պետք է իրեն մոտենալ նաև որպես հնարավորություն, ոչ միայն որպես խնդիր, պրոբլեմ, և մենք կարողացանք ավելի լայն մասնակցություն ունենալ Սփյուռքի, իսկապես 1000-ից ավելի մասնակցություն եղավ, և դա մենք արեցինք Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության, հա, Armenian Virtual College, Հայկական Վիրտուալ Համասանի հետ համագործակցությամբ, և ունեցանք շատ մեծ արդյունքներ։ Մենք պատրաստվում ենք այդ online ձևաչափը արցանցի, հա, պահպանել նաև առանձին միջոցառումների մասով, այս տարի ինչեր մենք ունենք։ Մենք առաջինը ունենք Սփյուռքահայ ուսուցիչների վերապատրաստման ծրագիր, մենք ունենք համահայկական բնագիտական օլիմպիադա, որ պետք է անցկացնենք, ինքը մի տարի անցկացվում է հայագիտական թեմաներով, մյուս տարի բնագիտական թեմաներով, ակնկալում ենք, որ կրթության կառավարման տեղեկատվական համակարգի շրջանակներում մենք կկարողանանք մեր հարթակում պլանավորել ենք ունենալ Սփյուռքահայ դպրոցների քարտեզագրում և ապահովել, որ դասագրքերը, որ ուղվում են Սփյուռք, լինեն ավելի հասցեական և ավելի տարբերակված, այսինքն նույն բանը չուղարկենք տարբեր համայնքներ, որովհետև շատ կարևոր է, որ իսկապես իրենք այդ գործածության մեջ լինեն։ Մենք նախատեսում ենք, և դա նաև կօգնի մեզ փաստային քաղաքականություն վարելու նաև Սփյուռքի հետ, հա, կրթության կազմակերպման մեջ։ Մենք շատ տարբեր բաներ ունենք, նաև առիթից օգտվելով, եթե թույլ կտաք, դուք գիտեք, որ մենք ունենք 8 հայագիտական կենտրոններ աշխարհի տարբեր երկրներում, և այս տարի բյուջեով պլանավորել ենք բացել ևս երկուսը, այսինքն ևս երկուսով կավելանան մեր կենտրոնները, և նաև մտածում ենք, ես չեմ ուզում շատ փակագծեր բացել, բայց Սփյուռքի ազդեցիկ կառույցների այդ համագործակցությամբ մտածել նոր ձևաչափեր, որ այդ կենտրոնների ցանցի ընդլայնումը տեղի ունենա ոչ միայն պետ բյուջեի հաշվին, այսինքն ավելանա 2-3 հատով տարեկան, այլ միանգամից շատ ավելի շատ մեծանա, և նաև նրանք իրար հետ ցանցային համագործակցության մեջ լինեն։ Օրինակ ես ձեզ կարևոր է նշել, որ այդ ռեսուրսը իսկապես շատ կարևոր է, մասնավորապես նույն պատերազմի ժամանակ մենք օգտագործեցինք Սփյուռքի մեր կրթական այդ ցանցը և նաև կենտրոնները, և ոչ միայն, ճշմարտությունը բարձրաձայնելու համար, հա, հայամետ դիրքորոշումների ձևավորման համար, և այս առումով այս ցանցը շատ ուժեղ է Հայաստանի կրթության միջազգայնացման և նաև հայրենիք Սփյուռք համագործակցության ընդհանուր համատեքստում։ Իսկ կարող եք ասել, թե երկու հայագիտական կենտրոնը որտեղ է լինելու։ Այդ մասով դեռ քննարկումները տարվում են, նախնական կարող եմ ասել, որ մեկը շատ ինձ թվում է պետք է, որ լինի Ուրուգվայում, բայց ես չէի ուզենա, այդտեղ մի քանի գործոնից է, հա, ինքը պայմանավորված, մենք աշխատում ենք մեր դեսպանատների հետ, և նաև շատ կարևոր է ընդունող կողմի հետաքրքրվածությունը, որ նրանք համաֆինանսավորում անեն և ծրագրերի շարունակականությունը ապահովեն, այսինքն դա մի քանի գործոն հաշվի առնող գործընթաց է, և ես ուղղակի իմ կողմից շատ կարևորում եմ, որ դրանք լինեն առաջինը շատ ազդեցիկ տեղերում, համասան ինքը լինի ուժեղ համասարան իր միջազգային ռենքինգով որպես կրթական հաստատություն, և մյուս կողմից ինքը որոշակիորեն կապվի հայկական Սփյուռքի, այսպես ասած, սփռվածության հետ, հա, այսինքն ինքը ինքնանպատակ չի այդ կենտրոնի ստեղծումը, և այդ ուղղությամբ այդ գործոնները հաշվի առնելով մենք տարվա ընթացքում կազդարարենք, թե որտեղ են լինելու մեր երկու կենտրոնները։ Իսկ այդ նույն երկու կենտրոնները նախորդ 8-ի նման նույն քաղաքականությունն է լինելու ընդհանրապես, թե ինչ-որ նոր շեշտադրումներ կլինեն, հաշվառում որ նշեցիք մի ցանց աշխատում եք մի ցանց։ Այո, ուղղակի մենք իրենց ևս փորձելու ենք ընդգրկել այդ միասնական ցանցի մեջ, որ իրենք ավելի, ես այդ բառը չեմ սիրում ուղղորդում, բայց ուղղակի ընդհանուր առմամբ խնդիրները հայկական մշակույթի, հայկական կրթության տարածում, հանրահռչակում և այլն անեն, ու միասին կարողանան ավելի մեծ արդյունք ունենալ, քան այլ հավասար պայմաններում, հա, այդ այն դասական դեպքն է, որ ամբողջը ավելի մեծ է, քան մասերի գումարը, որ այդ արդյունքը մենք ավելի մեծ ունենանք։ Եթե թույլ կտաք, մի կարևոր ծրագիր էլ ես կուզեի առանձնացնել, համավարակի դեմ պայքարի շրջանակներում, հիշում եք, նշեցի, որ
որ շատ անմիջական, հա կոնկրետ հարցեր են լուծվել մեր գործընկերների օգնությամբ, ուզում եմ ասել, որ բացի տենց անմիջական ծրագրերից արվել են նաև ավելի երկարաժամկետ ծրագրեր պլանավորվել, որոնց պտուղները մենք կքաղենք 2021 արդեն այս տարի և հետագա տարիներին։ Մասնավորապես ուզում եմ առանձնացնել Ասիական զարգացման բանկի կողմից մի կարևոր ծրագիր, որը անգլերեն կոչվում է Progress of Distance Education for Resilience, այդպես է կոչվում ծրագիրը, կամ հեռավար ուսուցման առաջընթացը, հա, դիմադրողականության, հա, կարողությունների ձևավորման առումով, ինքը 750 000 դոլարից մի ծրագիր է, որի իմաստը հայկական կրթական մեծ պլատֆորմի ստեղծումն է, եւ դա այդ ուղղությամբ քննարկումները մեզ հետ արվել են անցյալ տարի, ԱԶԲ մեր գործընկերների հետ, բայց ծրագիրը արդեն իրենք հետո հայտարարել են միջազգային տենդեր, ակնկալում ենք, որ առաջիկա երկու շաբաթվա ընթացքում արդյունքները կամփոփվեն իրենց կողմից, որից հետո կսկսվի հարթակի պատրաստման աշխատանքները։ Սա շատ իսկապես հավակնոտ ծրագիր է, քանի որ ինքն իր մեջ տեղադրելու է բոլոր այդ կրթական, այսպես ասած, պաշարները, և մեզ համար պայմանական ասած դառնալու է հայկական կուրսերը, հա, որը հիմա ընդգրկելու է հանրակրթության տարբեր բովանդակություն, իսկ հետագայում որպես պլատֆորմ այնպես ուժեղ ենք ուզում ստեղծենք իր կարողունակ, այսպես ասած, պլատֆորմը լինելու, որ հետագայում նաև տարբեր, չգիտեմ, բուհական, նաև մկու, մասնագիտական կրթության, սփյուռքի, հա, համար ինչ որ դասընթացներ կամ այդ ամեն ինչը ներառվելու է այդ հարթակում, այսինքն առաջիկայում այս մասով շատ աշխատանքներ են սպասվում, և դրսի և միգուցե նաև տեղացի կախված ովքեր կհաղթեն այդ մրցույթում, իրենց կողմից աշխատանքներ կարվեն, մենք էլ դա համադրելու ենք թվայնացման խորհրդում առկա գերակայությունների հետ, որպեսի հարթակը ծառայի ոչ միայն կրթական, հա, նպատակների, մեր նախարարության, այսպես ասած, խնդիրների լուծմանը ծառայի առջև դրված, այլ նաև այլ գերատեսչությունների պետական։ Մենք խոսեցինք միջազգային ծրագրերից, մի շարք միջոցառումներից, որոնք այստեղ են անցկացվելու և փորձելու են երիտասարդներին ներգրավել, իսկ մենք ունենք երիտասարդության շրջանում կարիքների գնահատում և ըստ դրա նաև համապատասխան փաստաթղթի մշակում, որպեսզի հետագայում մեր քաղաքականությունը երիտասարդների ներուժի օգտագործման, երիտասարդներին այսպես հնարավորություններ տալու տեսանկյունից ավելի հստակեցնենք, թե ինչպիսի անելիք ունենք։ Նայեք, արդեն անցյալ տարեվերջին կրթության ռազմավարության նման, հա, երիտասարդության ռազմավարությունը եւս մշակման, այսպես ասած, վերջի փուլում էր, եւ արդեն նախագիծը մոտենում էր այն փուլին, որ մենք ներկայացնեինք հանրային լայն քննարկման, եւ այդտեղ իդեպ ես ուզում եմ ընդգծել երիտասարդության ռազմավարության մեջ հատկապես Եվրոմիության աջակցությունը մեզ, ինչ եղավ, նայեք, կամ բազմապիսի հետազոտություններ, որոնք այդ մենք նախարարի հրամանով ձևավորել ենք երիտասարդության ռազմավարությունը մշակող աշխատանքային խումբ, որի մեջ ընդգրկված են երիտասարդության ոլորտի, հա, ակտիվ դերակատարներ, այսինքն ինքը բաց մասնակցային գործընթացեր, որի միջոցով ընտրվել է այդ խմբի ներկայացները, իրենք ակնկալում են, որ բացի այդ ֆորմալ զեկույցները կարդալուց, ընթերցելուց, հա, որոնք ներառում են տարբեր կարիքների վերլուծություններ տարբեր ժամանակներում եւ տարբեր խմբերի համար արված, նաև մենք կանենք հանրային լայն քննարկումներ, և այդտեղ դա ինքը ինքնին կդառնա կարիքների գնահատման մի նոր, հա, ձևաչափ, այսինքն մենք կիմանանք մարզային երիտասարդության, ասենք, առանձնահատկությունները, կամ երևանյան և այլ, կամ միգուցե տարբեր մարզերի մեջ լինեն առանձնահատկություններ, այդ ամեն ինչը անպայման ռազմավարության մեջ կարտացվելու, այսինքն պետության մոտեցումն է, որ երիտասարդության ռազմավարությունը պետք է մշակվի երիտասարդների ձայնը լսելու և երիտասարդական կառույցների կողմից, այսինքն ոչ թե իրենց հետ միասին, այլ հենց իրենց կողմից, և մեր դերը այդտեղ ավելի ֆասիլիտացիոն է որպես նախարարություն, մենք օրակարգը, այսինքն ռազմավարություն սնվելու է մի քանի բանից, հա, պետական քաղաքականության առաջնահերթություններից և նաև այն առաջնահերթություններից, որ գալիս են դաշտից և որոնց շահերի արտիկուլացնողը հենց այդ հասարակական սեկտորի, քաղաքացիական հասարակության
կառույցներն են։ Բայց մի քանի առաջնահերթություն կնշեք, օրինակ ձեր դիտարկումները ինչ են ցույց տալիս, ինչի կարիք ունեն մեր երկրի։ Իմ դիտարկումներով վստահաբար մենք ունենք, ասենց ես շատ թույլ տվեք ավելի լայն պատասխանեմ այս հարցին, ունենք երիտասարդների համար հանրային կյանքի տարբեր ոլորտներին մասնակցության մեխանիզմների կատարելագործման հնարավորությունների ընդլայնման մեծ խնդիր, հատկապես մարզերում։ Դուք գիտեք, որ նախկինում մենք ունենք երիտասարդական հիմնադրամ, կային կենտրոններ, մարզային կենտրոններ, հիմա մենք փորձում ենք վերաիմաստավորել նաև այդ կենտրոնների գործունեությունը և մտածում ենք, որ տարվի այնպիսի քաղաքականություն, որ ոչ թե միայն լինեն պետական ծրագրով, հա, բացվող կենտրոններ, որովհետև բյուջեի ռեսուրսները միշտ սահմանափակ են, օրինակ այս տարի մենք ունենք երկու կենտրոն պետք է բացենք, բայց պատկերացնում եք Հայաստանում, հա, ընդամենը երկու կենտրոն, դա ասենք մի բաժակ ջուր է, մի մեծ, հա, օվկիանոսում, մենք փորձելու ենք այնպես անել, որ առաջինը տանք մեթոդական ուղեցույց, ինչ գործառույթներ պետք է ունենա, նպատակ պետք է ունենա այդ կենտրոնը, և տանք ինչպես նա օպերացիոնալ, այսպես ասած, մոդել, ինչպես պետք է նա գործառնի, որից հետո իհարկե սա լավ ազդակ կլինի նույն հասարակական կազմակերպությունների համար, երիտասարդական, որոնք ի դեպ հասամ լավ ուժեղ են, որ իրենք ևս կենտրոնները այդ տրամաբանությամբ բաց են տարբեր ռեսուրսների ներգրավմամբ, մյուս կողմից էլ ինքը նաև կուղորդի, որ միգուցե մշակույթի, սպորտի և հա երիտասարդներին առնչվող այլ ոլորտներում մարզային դիցուք քաղաքականությունները մշակելիս այդ կենտրոններով փորձեն արվեն և այսպես ասած հավելյալ ռեսուրսներ այլ գերատեսչներից ևս ուղղորդվի այս նպատակի համար, եթե մենք ուզում ենք դա անենք։ Ուստեղ շատ կարևոր է նաև թիմերի մասնակցությունը, այսինքն այդ երիտասարդական կենտրոնների մոդելները պատկերացնելիս մենք շատ մեծ տեղ ենք տալի նաև այն ռեսուրսին, որ թիմերը, տեղական ինքնակառավարման մարմինները կկարողանան ուղղորդել, որովհետև ի վերջո իրենք են առաջնային պատասխանատու իրենց համայնքային զարգացման, և երիտասարդները այստեղ այն եզակի խումն են, որ իրենք հանդես են գալիս որպես հնարավորություն, հա, ոչ թե, այսինքն իրենց առանձնացնելը լայն հանրությունից արվում է միայն դրական իմաստով, հա, որպես ներուժ ունեցող խումբ, ոչ թե սովորաբար մենք խոսում ենք խոցելիության պայմանորոշ է տարբեր խմբերի մասին։ Լավ, շնորհակալ եմ շատ, դուք ավելացնելու բան ունեք։ Ես ուղղակի մեծ հաշվով ուզում եմ ասել, որ մենք այսինքն աշխատանքները իսկապես լայնածավալ են, երկում ձևաչափով են այս տարի շատ աշխատանքներ տարվելու տարբեր երկրների հետ գիտության, կրթության, մշակույթի, սպորտի և նաև երիտասարդության ոլորտներում համագործակցության համաձայնագրերի կնքման ուղղությամբ։ Ես չեմ էլ ուզենա թվարկել ցանկով, որտեղ ինքը իսկապես տարողունակ է, մենք աշխատում ենք նաև բազմակողմ ձևաչափերով և Եվրոմիության ուղղությամբ, համ այդ ընդլայնված ՍԵՊԱ-ի շրջանակներում ընդլայնված և համապարփակ գործընկերության ծրագրի շրջանակներում, որտեղ կան կրթությանը, գիտությանը, երիտասարդությանը առնչվող առանձին բլոկներ, այդ ուղղությամբ ենք տանելու, նաև իհարկե աշխատանքները ակտիվացնելու ենք ԱՊՀ-ի շրջանակներում, և նորից ուզում եմ ասել, որ բացի երիտասարդության խորհրդից 2021 թվականին Հայաստանի Հանրապետությունը ստանձնում է նաև երիտասարդության խորհրդի նախագահությունը ԱՊՀ-ի, ԵԱՏՄ-ով շատ անելիքներ ունենք Եվրասիական միության շրջանակներում, ունենք անելիքներ ֆրանկոֆոնիայի շրջանակներում, ակտիվորեն աշխատելու ենք այդ ուղղությամբ, նաև ընթացքի մեջ են տարբեր զարգացման գործընկերների հետ մեր ծրագրերը, և իհարկե Սփյուռքի ու երիտասարդության ոլորտներում ենք փորձելու բարեփոխումները շարունակել, կրթության կառավարման տեղեկատվական համակարգի ամբողջացման ուղղությամբ ենք աշխատելու, և վերջում կուզենք գծել նաև մեր ռազմավարությունների մասին, որոնք մի փոքր դանդաղում ունենք, բայց իհարկե դրանք ևս կյանքի են կոչելու կրթության և երիտասարդության, որոնց աշխատանքները ես եմ պաշտոնի բերումով համակարգում, և նաև գիտության, մշակույթի ու սպորտի ոլորտներում, որտեղ մեր, այսինքն իմ համակարգման ներքո գտնվող զարգացման
անձրագրելի է մոնիտորինգի վարչությունը, մենք իրենց ցուցաբերում ենք մեթոդական աջակցություն, որպեսզի ռազմավարությունները ունենան, հա, հնգամյա գործողությունների պլան, չափելի արդյունքներով և ֆինանսական գնահատականով։ Այսպես աշխատանքները ամբողջ ծավալով ընթանալու են և ինձ թվում ավելի առիթ կլինի տարվա ընթացքում արդեն խոսենք ինչ արդյունքներ ունենք 2021 թվականին։ Շնորհակալ եմ շատ, ձեր գործերին հաջողություն։ Շնորհակալություն։